ծանոթության բենգալից։ Քանի հոգի է։ Իվիչեն մանու, բայց շատ է։ Միչեն մեր հասնելը պատասխանատվությունը ծողում եմ քո վրա։ Շարժվիլ ըստ պահի անհրաժեշտության։ Դիմացեք, տղեք, գալիս եք։ Լսում եմ, տղեք, ոչ մեկը չկրակի հանկարծ, հողեք թող գա։ Գամարդի, մեր մեծ մի քանիս մանենք վրծնենք էլի։ Ասում եմ չկրակեք հանգար, տղեք ջան, չանեք տես բա, հողեք թող գա, չկրակեք, լսում եք, չկրակեք, հողեք թող գա, չկրակեք, հանգիստ մի լարվեք, ուրիշ բանի մասին մտածեք, հանգար չկրակեք։ Չեն մի հանգեք, թող եք գան։ Հովա դենում, վերջել եմ հումա, սա հավատվեցին, թեն են գանիս։ Սաղեքել են, եթե միցել մար չկա։ Դե ուր սաղեքել են, գյուլեք, տղեք, սատկացրեք, պրեք գետին, գյուլեք ձեր ցավը տանեմ, արուն հայրենիքի գյուլեք, տղեք, ով սաղ մնաց, օդպուսկ եմ ուղարկելու, գյուլեք։ Ա, օդպուսկա կպես, տղեք, պատվատին չանեք։ Լսում եք, պարոն գնդապետ։ Տղես վիճակը ոնց է, գալիս է, արդեն շուտով կհասնեն։ Դեր դիմանում եմ, շատ եմ, շնիկ շատ եմ, վիրավորում եք, բայց մեզանից լավական։ Ասում եք, ասա։ Տղեք, հեսա գունդը հասնում ա, դիմացեք։ Համատի, դե գրանատը մոտը դա։ Ախի։ Հեջ, դիմացի։ Պարոն գնդապետ։ Ասա տղես, երկու րոպեից հասնում ենք։ Պարոն գնդապետ, խնդրում եմ բոլորին փոխանցես, որ ես դիրքում։ Ասա, լսում եմ, ասա, ձենդ ինչի ա կորում, խոսա, մի անջատի։ Ես դիրքում իմ տրեքի արյունն ա թափվել, ստեղ իմ ախպերներն են կրտել, ես հողի վրա պայքար ա եղել, ես էլ հիմա կալցիում քաշում եմ, ուզում եմ բոլորին փոխանցես, որ ես դիրքը հանձնողին մերը։ Ալո, ալո, էդ ինձ աներ են, պատասխանի, պատասխանի, տղես, հրամայում եմ պատասխանի։ Բարձրունքը մերն է, տղերքը չկան, տղերքն ավելի բարձում մնացին, դիպան աստղերին, աստղերը հանգան, ու մրմուրք սվեց մեր ցամաքացին, շահեցիր երկիր, թե կործրեցիր, բարձրունքը մերն է, տղերքը չկան, ձեր կյանքի հաշվին ո՞նց եմ ապրելու, Մորթապաշտորը զգինով զրահած, ու մտնաց հոգուս փչակները խուր, ոնց բացեմ, խինդ ու նվագի առաջ։ Անուններ չտամ, սուրբ եմ բոլորն է, իմ բղծությունն եմ առավել եզգում, պստիկ հոգսերի մեջ եմ մոլորել, իմ փուչանցյանն ու գալիքն ա խոստում։ Ինչ որ կրակ կար, համով ինքնաբոր բաստված արև ավանդին հլու, ես այդ կրակի հաճությանը խորդ, ձեր կյանքի հաշվին ո՞նց եմ ապրելու։ Հողդ չեմ տեսել, ցավդ չեմ կիսել, չեմ դարձել զոհ քո հաղթության համար, ոչ էլ կոչեր են շուրթից սոսել, հեղափոխական հարթակին հարմար։ Որ իմն ես դու, որ քոնն եմ ես, սատանաները չեն հասկանալու, բայց պիտի կանգնեն խոնար հարսի պես, քոդ եմ շանթահար հայացքի թուրում։ Լույս մամիկներիդ, բայց առաջքերին, շղարշ է դառնում ջուրը դառնաղի, դեռ ծավալվում եք հո քղանցքներից, տուրու դմփոցը դիվային խաղի։ Որ իմն ես դու, որ քոնն եմ ես, ու իմ արյունը քեզ սպեղանի, դեռ պիտի փարվի Տիգրան Մեծի պես, զորավոր շունչը Մայր Հայաստանի։ Կրիվներում ընկան նրանք, ամեն մեկը մի տան ճրակ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանք հանապական, կնոջ սերը հորապական, ամեն մեկը անգին մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք,
ամեն մեկ ընկանել կե մեր ջրի մեջ, մեր թողի տակ, մեկը սրով, տասը հրով, մեկը արդեն հայտնի հերոս, տասը հերոս դեռ չդարձած, մեկը իր մոր արցունքներով տաս նամակը դեռ չընթերցած, տասը նամակ սպասելիս, կարոտելիս, երասելիս, բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրե մարդիկ, ընկան նրանք իբրե մարդիկ, որ սովոր էին մահվանել իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր էին զրկանք տանել ընդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ էին հանուն սիրո, սիրուց առնել ատելու թավ, և անպարտ էին ատելության, որ հզոր էին հենց այդ սիրով, զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրե մարդիկ, ընկան նրանք իբրե մարդիկ, որ ուլ չգայլ ապարան, խաղաղ մնա ամեն երթիկ, և ծխանի ծուխը բարակ, վեր բարձրանա բրակ, բրակ, քամուս թերթվի լուրդ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում, անտերացած ոչ մի աթոր, չաղաղակի դատարկության, նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգի նրանց, ապրողների հոգիներում, չի մեղմացել ցավը կրած, ատելությունը փրփրած, և հաղթության տենչը խորին, ի գիտություն այն բոլորի, որ նայում են շիրմի նրանց միայն իբրե մի բլուրի, որ հարթվում է կամաց, կամաց, անմիտի պես մորանալով, որ եթե չար չնամուդ են, ապրողներ իրենց ուժով, ուզենքով են անպատելի, ընկածներ իրենց ուժով, վրեժով են սարսափելի. Նավ պատմաբան կդառնալ գիտում, դա
դարձավ պատմություն։ Գնացի չեկը, տղաներն այն քաջ, կապույտ աչքերով, խաշակ ու սևաջ։ Իսկ եթե չեկան, որտեղ են նրանք, որտեղ լավ սիրտ կա, այնտեղ են նրանք։ Այս անձրևն ինչ է, արսունքի լիճ է զոհերի համար, այս աղկունքն ինչ է, բուրավետն ինչ է զոհերի համար, այս քամին ինչ է, կարոտի ճիչ է զոհերի համար, այս կոթողն ինչ է, որպես ուշքիչ է զոհերի համար, այս արեգակը անշեչ կրակ է զոհերի համար, իսկ մեր սրտերը միակ սուրբ տեղն է զոհերի համար։ Անցած պատերազմը օր-օրին հիշեցեք, հիշեցեք վշտերը նորուհին, մարտերում սպանված զինվորին հիշեցեք, նա շատ է արժանի այդ բանի, զինվորը չեր ուզում սպանվել անպայման, ոչ մեկը սպանվել չի ուզում, հիշեցեք, նա անկավ մարտերում իրական, և ոչ թե բեմում ու երազում, հիշեցեք, հանգիստ չէ աշխարհն էլ այսօրվա, ձեր բախտը ձեր ձեռքը վերցրեք, իսկ անցած պատերազմն ինչքան էլ հնանա, դուք այնքան նոր ուժով հիշեցեք, զարմանք է մեր դարը, լարված են ասաստիկ, և զենք կա և թռիչք տեզերք, վտանգն այս ահավոր, թռիչքն այս երջանի, հիշեցեք, հիշեցեք, հիշեցեք։ Նայեցեք այստեղ, այս դահլիճին, հուզված այս դեմքերին դուք նայեցեք, որտեղ էլ որ տեսնեք այս քաջերին, երախտագիտության ողջ ունեցեք, մեկը գնդեր է տարել մարտի, մեկը եղել է լոգ շարքային, տվել են կրակն իրենց սրտի ու ամբրթով են նայել մահին, հիշեցեք նրանց ամեն վարկյան, մահերով մահին հաղթացներին, հիշեք, սերունն այս հերոսական, ճամփան է հարթել սերուններին։